Մարգավաճարի հայաստանկուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանն ընդունել է Եվրոպական խորհրդանի պահպանողականների և ռեֆորմիստների խմբակցության ղեկավար Մարտին Քալանանի գլխավորած պատվիրակությանը։ Պատվիրակության կազմում են Եվրամիություն Հայաստան խորհրդանական համագործակցության հանձնաժողովի համանախագահ Միլան Ցաբրնոխը, Եվրանեստ խորհրդանական վեհաժողովի փոխնախագահ Ռիշարդ Չարնեցկին և Եվրոպական խորհրդանի պահպանողականների և ռեֆորմիստների խմբակցության գլխավոր քարտուղար Ֆրանկ Բարետը։ Ողջունելով հյուրերին, ԲՀԿ ղեկավարը նշեց, որ եվրոպական ինտեգրումը ԲՀԿ-ի համար կարևոր գերակայություն է և կուսակցությունը նպատակ ունի էլ ավելի խորացնելու եվրոպական իրորակարգը։ Գագիկ Ծառուկյանը կարևորեց եվրոպական պահպանողականների և ռեֆորմիստների կուսակցության հետ դեռևս անցած տարի Բրյուսելում սկիզբ առած համագործակցությունը, նշելով, որ դավանած արժեքների ընդհանրությունն ու ավելի լավ Եվրոպա ունենալու ձգտումը լուրջ հիմք են սկսված փոխգործակցությունը որակական նոր մակարդակ տեղափոխելու համար։ Հարգելի հյուրեր, ես շատ ուրախ եմ այս հանդիպման համար, որ դուք ձեր պատվիրակությամբ այսօր արդեն Հայաստանում եք։ Մեր առաջի հանդիպումը Եվրոպայում էր, որ մենք հանդիպեցինք, իսկ այսօր արդեն հանդիպումը Հայաստանում է, որը հիմնական հանդիպումներն է, որը կարողանում է ամրապնդել կապը, հետագա ծրագրերը, երկարաժամկետ աշխատանքները, որը մենք շատ ուրախ ենք ամբողջ մեր կուսակցությունով համագործակցության համար, ամրապնդման և հետագա մեր աշխատանքների համար։ Այնպես հիմնական մեր կուսակցության նպատակն ու ծրագիրն է ամրապնդել, զարգացնել և համապատասխան համագործակցությունը եվրոպական կառույցների հետ։ Իր հերթին Մարտին Քալանանը բարձր գնահատելով Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի և խորհրդանական խմբակցության անդամների հետ հանդիպումը նշեց, որ անչափ կարևորում է հայաստանյան ազդեցիկ քաղաքական ուժերից մեկի ԲՀԿ-ի հետ համագործակցությունը և իրենք մեծապես շահագրգիռ են սկսված գործընկերային հարաբերությունները ԲՀԿ-ի հետ առավել խորացնելու հարցում։ Անդրադառնալով ասոցացման պայմանագրի բանակցություններին, ինչպես նաև խորը և համապարփակ առևտրի համաձայնագրին, ԲՀԿ նախագահն իր հերթին նշեց, որ Եվրոպական Միության հետ քաղաքական ասոցացումն ու տնտեսական ինտեգրումը կնպաստի երկրում ժողովրդական արժեքների հաստատմանը, ինչպես նաև առավել բաց ու մրցունակ տնտեսական հարաբերությունների կառուցմանը։ Կողմերը քննարկեցին նաև Երևանի ավականու առաջիկա ընտրություններին, ինչպես նաև տարածաշրջանային խնդիրներին առնչվող հարցեր։ Ձեռք բերվեց պայմանավորվածություն Եվրոպական պահպանողականների ու ռեֆորմիստների և ԲՀԿ-ի միջև խորացնել սկսված համագործակցությունը, այն տեղափոխելով որակական նոր հարթություն։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։